Ես հպարտությամբ ասում եմ, որ Լևոն Բլբուլյանը այնքան մեծ սեր է վայելում մեր գրական և երաժշտական կյանքում, որ այսօր այստեղ են եկել Լևոն Բլբուլյանի հազարավոր ընկերներից մի քանիսը, և եթե ես ասեմ, թե հիմա առաջին խոսքը ում եմ տալու, դահլիճը ծափերից թնդալու է։ Խոսքը տրվում է ժողովրդական արտիստ Ազատ Գասպարյանին։ Եթերումից չեք, այսօր բոլորը պոեզիայի սիրահար եք։ Եվ պարտավոր ենք լինել պոեզիայի սիրահար, որովհետև Օբելյարը մեր հայրենակիցն է։ Ձեր որդին, մեր բանաստեղծը, ձեր լավ թորը, մեր թարգմանիչը, ձեր լավ ամուսինը, մեր լավ ընկերը, և այսպես շարունակ շնորհավորում եմ 50-ամյա երեկոն, բացառիկ երեկոն հայրենիքում Լևոն ջան, և սիրելի հանդիսատես, նախ և առաջ պիտի սկսեմ թարգմանություններից, գիտեք, որ Վիսոցկու բանաստեղծությունները շատերն են թարգմանել, բայց ի պատիվ Լևոնի ասեմ, որ նման թարգմանություն չունենք և այսօր ունենք, և սկսում եմ մի բանաստեղծությունից, որ 80 թվականներին ամբողջ Ռուսաստան ու Եվրոպան լսում էր այս երգը, դա Գայլավորսն է, հանճարեղ, և երկու բանաստեղծություն, մեկը Գայլավորսն է, մեկն էլ Գայլավորսի մասին է. Ողջ ճղերով փրկվել, ելնում եմ ինքս ինձնից, սակայն ինչպես երեկ այսօր նույնն է էլի, շրջափակել են ինձ, շուրջ կալել են նորից, հալածում են քշում որսացանցը դեպի, գործում են թփուտից հրացաններն անդուր, որսորդներ այնտեղ ստվերում են պահվում, ընկնումցյունի վրա գլուխ կոնձի տալիս, գայլերը կենտանի թիրախներ են դառնում, գայլավորս է գնում, զարկում են գայլերին, գորշ գիշատիչներին մեծ ու փոքրին անմեղ, մեր շուրջ գոռում գոչում կաղկանձը շների արյուն է ձյան վրա ու ալ դրոշակներ։ Հավասար չէ մեզ հետ խաղավորսկանների, բայց չի դողակիտենք նրան ձերկ երբեք, առել սահմանի մեջ ալ դրոշակների խպում են մեզ նրանք հատու անվրեպ, գայլերը չեն կարող փախչել ավանդույթից, երևում է մանկուց մենք դեռ կույր լակոտներ, ծծել են կատի հետ, ներծծել մայր գայլից, չի կարելի կարմիր օղակից դուրս ելնել, մեր ծնոտներն ամուր ու ոտքերը շարժուն, ասա մեզ առաջնորդ, ուրեմն ինչու ենք էլ մենք հարացյալ դեպի համազարգը սուրում ու չենք փորձում մահվան օղակից դուրս բրցնել, գայլն այլ կեր չի կարող և պարտավոր էլ չէ, ահա իմ ժամանակ սպառվում է արդեն, նա ում այս ժխորում ես բաժին եմ ընկել, ժպտաց ու բարձրացրեց հրացանը մեկեն, ես խենդ մի պորտքումով դուրս բրձա օղակից, կյանքի ծարավ նայոն զորեղ է ավելի, ուրախ լսում էի արդեն իմ հետևից մարդկանց զարմացախառն կանչերը կատաղի, ողջ ճղերով բրկվել ելում եմ ինքս ինձնից, բայց ուրիշ է այսօր էլ, երեկվապես չի, երկար հալածեցին, շրջափակեցին ինձ, ոչինչ չընկավ սակայն ձերկը որսկանների, գայլավորս է գնում, զարկում են գայլերին, գորշ գիշատիչների մեծ ու փոքրին անմեղ, մեր շուրջ գոռում գոչում կաղկանձը շների, արյունը ձյան վրա ալ դրոշակ։ Հիմա կարդում եմ Լևոն Բլբուլյանի բանաստեղծություններից, ինձ գտա, մոտենալով, հեռանալով ինձ գտա կարծես, ճանաչեցի ինձ մի քիչ հասկացա, և առաջվապես ամբույթ չեմ կարողել ձեզ թեթև ու հեշտ խոստումներ շրայլել հիմա, չեմ կարող ձեզ միշտ զվարդ երկեր նվիրել, սիրտս այնպես չի երկում, երբ խինդով է դի, լոգ թաղցի ու ցավի մեջ կարոտի ծանել, հանկարծ արբում, խենթանում, դրվում է երկի,
չեմ կարող ես հենց այնպես խնջույքի նստել, բոլոր նրանց հետ, ովքեր գինի են սիրում, միայն նրանց է հոգիս ընդրում ինձ ընկեր, ում հետ նախ խոսքից, հետո գինուց եմ արկում։ Եվ երևի չի կարող ինձ սեր նվիրել ճող փայլերով զգինավար ոչ մի հրաշքին, թե չտեսնի, չսիրի ծնորդն այն վսեմ, որ ընծայել է տերը վերուս իմ կյանքին։ Կործնելով, գտնելով գտա ինձ կարծես, մի քիչ ինձ ճանաչեցի, հասկացա մի քիչ, լավն եմ, վատն եմ, չգիտեմ, այսպիսին եմ ես, երկար փնտրելուց հետո այսպես գտա ինձ։ Արիներ, այս մեկ ուրախ ագորտով երաշյուներ Գագիկ Եփրեմյանինն է։ Մեզ հակվում եմ իմ ցավի մեջ, մեզ ժպտում եմ ուծի ծաղում, մեզ հուշերն են երկանչում ինձ, մեզ գալիքն էլ ուր հմայում, բայց դեր հուրը իմ հոգում է, չեք մարել դուք, հին տարիներ, ու թվում է ինձ համար կան նորերու նոր ճամպաներ, տարիներ, իմ մազերին այդպես ամպուլիտ մի դրեք եղյամ, տարիներ միշտ ապետ պակել իմ դեմ դուք ծիրո ճամպան, տարիներ դուք իմ կյանքի վրա թևով մի անտես երամ, շուտ է դեր շատ, մի հրեք ինձ երկը աշնամ, զուրել բախտը փորձում ինձ, զուրե կյանքը պակտյուն մաղում, իմ կարոտը դեր արդուն է ու իմ սերը չի նվաղում, նոր հույսեր ու նոր լույսեր են իմ ներսում դեր լուր վարարում, իմ երազը չի խամրել դեր ու իմ երկը դեր չի լռում։ Ուրեմն, ապրեք, Լևոնի։ Ապրեք, ապրեք, ապրեք։